Անցյալ հաղորդման մեջ մենք ներկայացրեցինք մեր Տեր Հիսուս Քրիստոսի աստվածության Սուրբ Գրային վկայակոչությունները, ինչպես նաև նրա Սուրբ Գրային անունները։ Անցյալ հաղորդման էական կետերը հետևյալն էին։ Առաջին. Հավատո հանգանակը, որը Սուրբ Գրային հայտնության խոստովանական խտացումն է, նախ եւ առաջ հաստատում է, որ Հիսուս Քրիստոս հոր էությունից ծնված Աստծո միածին որդին է։ Ծնունդ նշանակում է անժամանակ պատճառականություն եւ ոչ թե ժամանակային առաջացում։ Որդին արարած չէ, այլ անքնին հոր հարազատ ծնունդը, որ բոլոր հավիտյաններից առաջ եւ մշտընջենավորապես ծնված է հորից։ Քրիստոս Աստված է Աստծուց, լույս լույսից, ճշմարիտ Աստված, ճշմարիտ Աստծուց։ Երկրորդ. Քրիստոսի աստվածության ժխտումը նշանակում է ժխտել քրիստոնեական կրոնն առհասարակ։ Միայն աստվածային զոհաբերությունը կարող է ազատագրել մարդուն մեղքից։ Միայն Աստծո մահը կարող է ազատագրել մահվան անեծքից։ Եվ այս ասելով մենք նկատի չունենք, որ Աստված խաչվել կամ մեռել է ըստ իր անմահ բնության, այլ ըստ Փրկագործ տնօրինական միավորության, ըստ իր մարմնի հետ անճար միավորության։ Առանց Աստծո ճշմարիտ մարտեղության մարդը չի կարող աստվածանալ եւ փրկվել։ Երրորդ. Քրիստոսի աստվածության դեմ հերետիկոսները, հատկապես արիոսականները, առաջ էին քաշում մարդկային տկարությունների մասին Սուրբ Գրային վկայակոչությունները, սակայն եկեղեցու հայրերը ուսուցանում են, որ Քրիստոսի մարդկային տկարությունների, այսինքն ճշմարիտ եւ իրական մարդ լինելու մեջ է քրիստոնեության ողջ իսկությունը։ Ճշմարիտ Աստված դարձել է ճշմարիտ մարդ, եւ մենք ճշմարտապես կարող ենք փրկվել։ 4. Սուրբ գրքում բազմիցս շեշտված է հոր եւ որդու համագոյությունը կամ նույն բնությունը եւ էությունը ունենալը։ Աստվածաշունչ Մատթեանը խոսում է նաև որդու հավիտենականության եւ ներունակության, ինչպես նաև այլ աստվածային հատկանիշների մասին։ 5. Սուրբ գիրքը ներկայացնում է որդու բազմաթիվ աստվածային անուններ, որոնք փաստում են նրա կատարյալ աստվածությունը, օրինակ Աստված, Որդի, Միածին, Բան, Իմաստություն, Զորություն, Պատկեր, Լույս, Կյանք, Ճշմարտություն, Փրկություն, Հարություն եւ այլն։ 6. Աստվածաշունչը ներկայացնում է նաեւ բազմաթիվ անուններ, որոնք վերաբերում են Տիրոջ մարտեղությանը։ Այդ անունները ցույց են տալիս նրա ճշմարիտ մարդկության եւ հետեւաբար մեր փրկության իսկությունը։ Օրինակ՝ Մարդ, Մարդու Որդի, Քրիստոս, Ճանապարհ, Դուռ, Հովիվ, Գար, Քահանայապետ եւ այլն։ Որդու աստվածության Սուրբ Գրային հիմքերը քննարկելուց հետո պետք է անդրադառնալ նաև Սուրբ Հոգու աստվածության հաստատմանը ըստ Աստվածաշունչ Մատթեանի։ Եկեղեցու պատմության մեջ Որդու աստվածության ցանկացած նսեմացում ըստ էության լծորդված է եղել Սուրբ Հոգու աստվածության դեմ ոտնձգություններով։ Սա ակնհայտ է թե Վաղենտիանոսականության եւ թե արիոսականության մեջ, բայց Սուրբ Հոգու դեմ ուղված բուն հերետիկոսությունը մակեդոնականությունն է, որին հետևեցին բազմաթիվ արիոսականներ եւ կիսաարիոսականներ։ Նրանք համարում էին, որ Սուրբ Հոգին արարված է Որդու կողմից եւ սպասավորում է հորը եւ Որդուն։ Մակեդոնականության դեմ ելան այնպիսի մեծ հայրեր, ինչպիսիք են Սուրբ Բարսեղ Կեսարացին, Սուրբ Գրիգոր Աստվածաբանը, Աթանաս Մեծը, Սուրբ Գրիգոր Նյուսացին եւ Սուրբ Ամբրոսիոսը։ Սուրբ Հոգու աստվածության ժխտումը փլուզում էր փրկության իսկությունը։ Այս տեսանկյունից 381 թվականին Կոստանդնուպոլսի երկրորդ տիեզերաժողովի կողմից քննվեց եւ մերժվեց արիոսական աղբյուրից առաջացած մակեդոնականությունը կամ հոգեմարտությունը, որն է Սուրբ Հոգու համագոյության եւ կատարյալ աստվածության նսեմացումը կամ ժխտումը։ Քանզի հոգին արարածի աստվածացման եւ
օծման սկիզբն ու զորությունն է, եւ հետեւաբար եթե նա կատարյալ Աստված չէ, ապա նրա տված օծումը եւ շնորը ունայն են եւ անբավարար։ Սուրբ Հոգու համագոյությունը Հոր եւ Որդու հետ գեղեցիկ կերպով արտահայտված է մկրտության արարողության ժամանակ երկվող հոգեգալստյան շարականի հետեւյալ պատկերներում։ Դու, որ համագոյ ես Հորը եւ Որդուն, անճառաբար բխում միշտ էից, այսօր կենթանի ջուր բխեցրեցիր Երուսաղեմում, Հոգի Աստծո ողորմիր։ Դու, որ առարչակից ես Հորը եւ Որդուն, քեզանով արարածները կյանք առան ջրերի մեջ, այսօր Աստծո որդիներ ես ծնում ջրերից, Հոգի Աստծո ողորմիր։ Դու, որ փառակից ես Հորը եւ Որդուն եւ քննում ես Աստծո խորքերը, այսօր աշխարհի հիմարներից դարձրիր իմաստների խորագետներ, Հոգի Աստծո ողորմիր։Սուրբ Հոգու մասին Սուրբ գրքի բազմաթիվ վկայակոչություններ հստակորեն հաստատում են, որ Սուրբ Հոգին անանձնական զորություն չէ, այլ ամենասուրբ երրորդության անձերից մեկը։ Օրինակ, Հովանու ավետարանում Տերը ասում է. «Բայց երբ գա Մխիթարիչը, որին ես կուղարկեմ ձեզ Հորից, ճշմարտության Հոգին, որ ելնում է Հորից, նա կվկայի իմ մասին»։ Նորից նույն ավետարանում Տերը ասում է. «Լավ է ձեզ համար, որ ես գնամ, քանզի եթե ես չգնամ, Մխիթարիչը չի գա ձեզ մոտ, իսկ եթե գնամ, կառաքեմ նրան ձեզ մոտ, և նա գալով կհանդիմանի աշխարհին մեղքի, արդարության և դատաստանի համար»։ Այնուհետև Տերը Մատթեոսի ավետարանում 12-րդ գլխում ասում է. «Ուստի ձեզ ասում եմ, ամեն մեղք և հայույություն կներվեն մարդկանց, բայց Սուրբ Հոգու դեմ հայույությունը չի ներվի, եթե մեկը որևէ խոսք ասի մարդու որդու դեմ, նրան կներվի, բայց ով ասի Սուրբ Հոգու դեմ, նրան չի ներվի, ոչ այս աշխարհում և ոչ էլ հավիտենական կյանքում»։ Նաև հիշենք Պետրոս առաքյալի խոսքը ուղված Անանիային. «Ինչու Սատանան լցրեց քո սիրտը, որ դու ստեցիր Սուրբ Հոգուն, մարդկանց չստեցիր, այլ Աստծուն»։ Աստվածաշունչ Մատթեանը բազմաթիվ տեղերում հաստատում է նաև, որ Սուրբ Հոգին համագոյակից և համապատիվ է Հորը և Որդուն։ Բերենք երկու օրինակ։ Մատթեոսի ավետարանի վերջում Տերը ասում է իր աշակերտներին. «Գնացեք այսուհետև, աշակերտ դարձրեք բոլոր հեթանոսներին, մկրտեցեք նրանց Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով»։ Իսկ Կորինթացիներին ուղված 2-րդ թղթի 13-րդ գլխում Պողոս առաքյալն ասում է. «Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը, Հայր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը ամենքիդ հետ լինի»։ Վերլուծելով Սուրբ Հոգու մասին ասված աստվածաշնչյան վկայակոչությունները, Սուրբ Գրիգոր Աստվածաբանը գրում է. «Քեզ ներկայացնեմ վկայությունների մի շարք, որոնցից պարզ երևում է համենայն դեպս նրանց, ովքեր մտքով կույր չեն և օտար հոգուն, որ Հոգու աստվածության մասին չափազանց հստակ վկայված է Աստվածաշնչում. Ուշադրություն դարձրու հետևյալին. ծնվում է Քրիստոս, Հոգին նախորոք հայտնում է. Մկրտվում է Քրիստոս, Հոգին վկայում է. Փորձվում է Քրիստոս, Հոգին տանում է նրան անապատ. Հրաշքներ է գործում Քրիստոս, Հոգին նպաստում է. Համբարձվում է Քրիստոս, Հոգին փոխարինում է. Ինչ մեծ բան կա, ինչ որ իզորու է
միայն Աստված եւ որը չի կարող անել հոգին։ Սուրբ Հոգին Աստվածաշունչ Մատթեանում անվանվում է գրեթե բոլոր աստվածային անուններով, միայն չի կոչվում Ծնող եւ Ծնունդ, որովհետեւ այս անունները պատկանում են Հորը եւ Որդուն։ Երբ մեկը հոգու աչքով է նայում Սուրբ Գրքին, նրա համար ամենասարսափելի բանը Սուրբ Հոգուն Աստված չասելն է, որը աստվածահայոյության աններելի մեղք է ըստ տերունական խոսքի։ Սուրբ Հոգու Աստվածաշնչյան վկայակոչությունների վերաբերյալ գեղեցիկ ընդհանրացումներ է անում Սուրբ Գրիգոր Աստվածաբանը։ Սրբազան երկյուղով եմ համակվում, երբ մտաբերում եմ թե անունների առատությունը եւ թե այն, ինչ հակառակվում է հոգուն, չամաչելով նրա այդքան անուններից։ Նա կոչվում է Աստուծո Հոգի, Քրիստոսի Հոգի, Քրիստոսի Միտք, Տիրոջ Հոգի, ինքը Տեր, Որդեգրության Հոգի, Ճշմարտության Հոգի, Իմաստության, Հանճարի, Խորհրդի, Զորության, Բարեպաշտության, Երկյուղի Հոգի, քանի որ այս ամենը ինքն է շնորում։ Նա լցնում է տիեզերքը եւ պահում ամեն ինչ, լցնում է աշխարհը էությամբ եւ անպարփակելի է աշխարհի համար։ Նա բարի Հոգին է, արդար Հոգին, տիրական Հոգին։ Այս ամենը ըստ իր բնությանն է եւ ոչ թե ձեռքբերված։ Նա սրբագործում է, բայց չի սրբագործվում, քննում է, բայց քննության չի ենթարկվում, փող է տալիս, բայց փող չի առնում, լցնում է, բայց չի լցվում, պահում է, բայց չի պահվում։ Նա մեր ժառանգության առհավատչյան է, փառավորված Սուրբ Երրորդության անձերից մեկը։ Նա Աստոմատն է, կրակ, ինչպես Աստված, եւ համագոյակից։ Նա ստեղծող Հոգին է, մկրտությամբ եւ հարությամբ նորոգող Հոգի, որ տեսնում է ամեն բան, սովորեցնում է բոլորին, փչում է ուր ուզում է եւ երբ ուզում է, նախատող Հոգի, խոսող Հոգի, առաքող, բաժանող, բարկացող, փորձող, հայտնող լուսավորության կյանքի, ավելի լավ է ասել, ինքն է լույսը եւ հենց կյանքը։ Նա տաճար է դարձնում ինձ, աստվածացնում, կատարյալ դարձնում։ Նա արարում է այն ամենը, ինչ արարում է Աստված։ Նա բաժանվում է կրակե լեզուների եւ բաժանում պարգևներ, հանում է առաքյալներ, մարգարեներ, ավետարանիչներ, հովիվներ ու վարդապետներ։ Նա հոգի է բանականության, բազմաբաշխ է, պարս, լուսավոր, անարատ, անվրեպ, ամենազոր, ամենատես, մաքուր, նուրբ։ Այսպիսով այս անվանումները բազում են եւ բազմանշանակ։ Իսկ եթե Սուրբ Գրքում հանդիպում ես նաեւ նվաստ խոսքեր, օրինակ՝ տրվում է, առաքվում է, բաժանվում է, պարգևվում է, պարգև, փչում, խոստում, բարեխոսություն եւ այլ նման բաներ, ապա հարկ է այն բարձրացնել դեպի առաջին պատճառը, որպեսի տեսնենք, թե ումից է հոգին, եւ ոչ թե ընդունել երեք սկիզբ բազում աստվածներ ունեցողների նման։ Քանզի սրբապղծություն է թե Սաբելիոսի հետ միավորելը, թե Արիոսի հետ բաժանելը, ահա այսպիսին էին Սուրբ Հոր լուսավոր ուսուցումները, եւ թող Աստված իր իմաստության, ճշմարտության եւ ազատարար հոգով մեզ հեռու պահի բոլոր հերետիկոսական եւ հերձվածողական գայթակղություններից, որպեսզի մենք ուղափառությամբ հաստատվենք իր կենաց խոսքի մեջ եւ հոգով ու ճշմարտությամբ երկրպակենք անբաժանելի միասնական եւ համագո երրորդությանը, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Ամեն։